Prozess, die dritte Weltzeit kontrolliert, von Schwell, mit den Erwartungen durch Daria Sorban, der dann kam durch Katana Mazarabon, Tarachin, Okawasa, Sumeri, Hobotin, Istin. Istin, der Kael, Yasun, Mek, Antan, Yasun, der Musis, Wons, Anza, Astafatze, Ambarasan, Astafatakleo, Arachin, Istin, Pastoren kommen um eng. Warum ist das sehr? Ich kann sie gar nicht sehr mehr erwähnen. Kann sie gar nicht sehr hohe kommen, ist sehr normal. Oder ist das so mehr? Nicht der Problem mehr erwähnen. Jetzt kann man mehr. Երովանին, դիտին Աբրայանին, տավ, որոշ, դերեկություններ, ամեցիքը։ Հատերի գորդումներն է, առաջին իսկներ նոր հոխավացումներ գորդի նոր գավնի, ուստի միստը վարդում հոխավացումներ գորդի անհամինից վարդակավան նավարկը, ներկացված օրանակի նախարություն երեք համց է, հոխավացումներ գորդի նախարարի հարկովանի և բյուջեյում համպատստան վերաբաշխութեր կատարվում ասին հաղցերը։ Որականքի նախանիցը ներկարացված է ձեզ, եվ եթե դուք հարցերում է, ինչև սկսելը որականքի հաստանությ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  Վերանդությունը ընդրությունները կատարվել են բաց կամ եթե մանիշի հատկվերանդությանը դա վերաբերվել են ոգավարսում են որսի նախարգանի, կարտովանի ընդրությունը բաց կրիացությանդ է, իրականացում ընդրում է ձայնքի բաց ընդանասությությ Նախ ընդում եմ եկին ուրորը ստարդանան, ուտեր մենք ունենք մայրը նորանդաններ, կարողափոչ մողորը իրա ճանանչեն, որեմը սկսեք ինձ, ես ամասավանի ամելային աշարովներից է, ինչպես է կտարարեց, եթե ինձ ասկան ես աստապեցի համոտահասը։ Ես Պաղաջանով մի խարիմ եմ, կիստակինայի անդոնի վարիչն եմ։ Համացած տեղություններ հետակարում երերի երտեկրինյան մենք հայկարանում։ Մայք եք շարնակին, կարանայք երերի ձրայցիսինք։ Հանդում է Հուշկատան համացրադանի հեկվորական ուշավինակական ուղջության մանկավարդության և մի կարոզի անդոնի պրոտեսը։ Հուրյան ապոր, ուղջոր պատարդայա մանկության անդյան պրոտեսը։ Իրինը Մանկասյան համացրանի ամսի ձյալոգիայի ուղեցի տեղակյանի ամենի վարիչ պրանտեսը և համախունչ նրացիքի մետ իվանդանության համարելի ունկայի պետավար։ Սիգին Պավլեան, այդ մաշտարյան համարդեր ունչտան համարսանի մանկանդրություն ամենի պրսապոս, կարատնանուշտան համարի միավորության Համարեք Սիստարճան, Համասկարանի Սրտավարության անդրդուրալիչ և Համասկարանան ինտայի Սրտավարության ինտայի ուտավար որսիսկարը։ Սարդվոս, մստեր կրտանան առաջավար
Հայաստան հասարակային հասարակական համայնքի զարգից պրոֆեսոր Սահակյան Ես բաղդեր բաղդերանը ներկարտով պաշպանության նախարություն ես։ Նուք ինչ ապեն կոնգրետ ասենք, նախարանչում մեծ է։ Ես ոտ է նախարություն ներկարտում չէ ներկարված կողդյարսը, ապերով բաղդության կողդարը։ Ուրակարգի քննարկման, ուրակարգը ձեզ ծանոթ է, դուք ստացել եք իմեյլով,
մասը կպած վարյանտը, ուղարկի եկին ապերանը ինչը ձեզ մորից, եվ մենք կարվել կանցնենք ատեն աշխատանքի։ Կան ինչ-որ առաջարկություններ որակարգի վերաբերյալ, ինչ-որ մի հարց ավելացնել կամ հարց ամեն։ Եթե չկան, եկեք հաստատել որակարգ, ով է կոմ այդպիսի խմբակությամբ կմարկել որակարգ։ Միաձայն հաստատում ենք որակարգ, և այսպիսով անցնում ենք որակարգի առաջին հարցին, մի հիմնական հարցին։ Երևանի Մահիտար Եղացու անվան պետական բժշկական համալսարանի հոգաբարձությունների խորհրդի նախարարի ընտրություն։ Նախ ուտում եմ, որ ներկայացնեք թեկնածություններ այդ պաշտոնում ընտրվելու համար։ Ընտրում եմ աշխատանք, որ այդ անձնավորությունը, որ ներկայացնում ներկայացնելը պետք է լինի, որոնք էլ իհարկե շատ արժանի անձնավորություն են այստեղ ներկայացված։ Ուղղակի դիտի մի անձնավորություն, որը իր մասնագիտական, այսինքն պրոֆեսիոնալ, մարդասիրական, դասախոսական ակտիվություններով լինի ծառայի հետագայում ուսանողության համար որպես օրինակ։ Եվ իհարկե չպետք է մոռանանք, որ բժշկական համալսարանը միշտ եղել է բոլոր դասարական ցանցերի թիրախ, և այսպես այդ անձը, որ ընտրվել է որպես նախագահ, նույնպես լինելու է Հայաստանի բոլոր այդ միջոցների թիրախ, և դերերի և ներկայացուցիչի և Facebook-ի եւ այլն։ Ուրեմն, կանտրոնը հաշվի է ներկայի հանգամանքը։ Կանտրոնը տարող թեկնածություններ այդ պաշտոնի, պաշտոնը ընտրել համար համեցը կատրելուց։ Շնորհակալություն Պարոն Ավագյանը, ես ուզում եմ առաջարկել նոր մշտական կենտրոնի դնորեն Պարոն Միքայել Ալևոնին թեկնածությունը, և ես դուք դա կարող եք հիմնավորել ինչ-որ առաջարկում, այլապես եթե այդ առաջարկումը ունենա, այնուհետ կփոխվեն դրանք այդպես ամենի դաշնակցությունը, այնպես էլ բավարար համայնքում եւ այդ համանալը կարելի է
հայտնի մի բան, որ կարող ենք շատ այդպիսական հարցերը կարավելու եւ նաեւ խորհրդի բաժնի բանական նախարարության համալսարան անդամը եւ այլն։ Եթե մի շատ բանի հարցի եւ մտավորականի կարող են համիցան մեջ։ Այս կանը
Հայաստանը նաև ապահովել ու զարգացնում, ինչպես նաև բաշխի միջազգայնացման։ Հստակ է, որ այսօր ուղում կան լուրջ ձեռքբերումներ, նվաճումներ և իրական քաղաքական ամբողջ դիտեր։ Դարձնեմ կողմի աշխատանքները հիմնականում պետք է ուղղվեն դարերացման աշխատանքի ապաստարանի բաժնությունները և ընդդիմները համակերպելու, ծրագրային ուղղություններով դրանք գործելու և իրական ուղղություն ընտրվելու դեպքում առաջարկել եմ կողքի ապտամներին առաջին դեպքին համասանի ղեկավարության պրոֆեսոր դասախոսական կազմի երուսանամության հետ պարտունակետ աշխատանքի ինչի արդյունքում համատե ծրագրին դիմավորի արդյունավետ ծրագրերն են ներկայացնում, որոնք կարողություն կտան մեզ դատարարվածության բժշկական ուղի մատուցված արդյունքները գրավելու միջազգային շուկայում ավելի ծառան տեղ։ Հոգեբանների խորհրդի աշխատանքներում կարողում եմ նպաստել բազմամարական երկարատև ծրագրերի հաստատմանը, ասնավորապես ռադիոյում վերապատրաստումներ կազմակերպելու, արտասահմանյան հիվանդացումների հետ բաղադրված համագործակցության ընդգրկելու գործընթացները։ Ինչպես նաև առաջարկել եմ համատեղ զորացնել Երևանի պետական բժշկական համալսարանի շրջանավարտների միությունը։ Դա մի գաղափար է, որ ունի դարձնում բոլոր սպիտակ և գաղափարական արդյունավետ միապատային համար։ Բնականաբար համալսարանը չեմ պատկերացնում առանց ինքնության, մինչև հենց համալսարանական ընկերներից մեկը։ Այս որոշում կարծում եմ, որ ուղեկցությունների կողմից ևս իրավագիտությունը պետք է ունենա։ Մասնավորապես աշխարհը նվագված ոլորտում ընդգրկված են այնպիսի բանաձևականությունները, ովքեր դիտական աշխարհում են իրենց ուրույն ոսկուները, որոնցելու են առաջարկել խորհրդին մշակել ծրագրը, որոնք հնարություն կտան վերացնել համանշական համալսարանը, արդեն իսկ կատարյալ լաբորատորիաներով վերացնել և միջուկես տեսել նորերը ներդրելու և ներգրավելու մեր ամբողջ ներդրությունը։ Գիտեմ, որ համալսարանում ներկայացնում ծրագրերը բավականին մեծ դրով պատասխանատու ցուցարար է։ Այս ոլորտում ևս առաջարկել եմ հստակ ծրագրեր, նոր երկրներ, նոր նվաճումներ, ավելի բավականին մեծ քանակի արտասահմանցի ուսանողներ ներգրավենք ուսուցման մեջ։ Համոզված եմ, որ արտերկրի ուսանողների թիվն ավելացնելով մենք ոչ միայն խթանելու ենք բժշկագիտության զարգացումը, տնտեսության զարգացումը, այլ նաև մեր երկրի մշակույթը, քանի որ այդ ուսանողները լինելով Հայաստանում անցկացնում են 6 տարի, լեզու են սովորում, ծանոթանում են մեր ավանդույթներին, հայկական ընտանեկան արժեքներին, ինչպես չէ նաև ունենք ամուսնություններ մեր արտասահմանի ուսանողների հետ միասին։ Բոլոր ուղղություններով այս գործընթացը միայն դրական կարելի գնահատել մեր երկրի համար։ Բժշկության զարգացումն առհասարակ ամբողջ աշխարհում բերել է կոշտ մրցակցության բժշկական կրթության մատուցողների կողմից։ Տարբեր երկրներն իրենց ճանաչված համալսարաններով այդ մրցակցության մեջ այսօր բավականին հստակ դիրքորոշում ունեն, նոր ծրագրեր են ներկայացնում, այսինքն խորհուրդը պետք է նպաստի ստեղծելու ավելի գրավիչ պայմաններ նրանց համար, որոնք ուզում են բժշկական կրթություն ստանալ Հայաստանում։ Անդրադառնալով արդեն կլինիկական հատվածին, նշեմ, որ իմ կարծիքով համալսարանական հիվանդանոց բրենդը պետք է համատեղ զարգացնենք, այսինքն պետք է հասարակության հասկանալի լինի, որ եթե հիվանդանոցը համալսարանական է, ապա ավելի մեծ վստահություն պետք է ներշնչի նրա մատուցող ծառայությունների նկատմամբ, քանի որ ամբողջ աշխարհում գիտական ու կլինիկական ամենահզոր պոտենցիալները հենց կենտրոնացված են համալսարանական հիվանդանոցներում և զինվորական հոսպիտալներում։ Կարծում եմ, Հայաստանը այդ առումով բացառություն չէ։ Եվ որպես հոգեբարձությունների խորհրդի անդամ առաջարկել եմ խորհրդի անդամներին հստակ ծրագրային փաթեթ, մշակենք և աջակցենք համալսարանի ղեկավարությանը համալսարանական մեծ 3 հիվանդանոցների հզորացման գործում։ Դերոս շատ հակիրճ ասեցի, ոնց են պատկերացնում մեր համատեղ աշխատանքը և գործունեությունը, գրավականը դա մեր միասնականությունն է, ազնվությունը և թիմային աշխատանքը։ Իդեպ, լինելով բժիշկ, ցանկացած ոլորտում, ինչպես նաև բժշկական ոլորտում, թիմային աշխատանքը բերում է իր բավականին մեծ արդյունքին, և առանց թիմային աշխատանքի և ընդհանուր հայացքի հնարավոր չէ արդյունք ստանալ, և չեմ պատկերացնում դա ինչպես կարելի անել։
Մեր խորհրդի համատեղ աշխատանքի ամենամեծ նպատակը կլինի այն, եթե մեր շրջանավարտները, որոնք այսօր աշխատում են տարբեր երկրներում, մոտ 40 երկրում, Ավստրալիայում, Կանադայում, Հնդկաստանում, չնշեմ բոլոր երկրները, բավականին մեծ է ցանկը, բժշկական համալսարանի շրջանավարտներն են, հենց Հերացի բժշկական համալսարանի։ Շնորհակալ եմ, որ լսեցիք, շնորհակալ կլինեմ ձեզանից յուրաքանչյուրին վստահության համար։ Կարծում եմ, ինչ վերաբերում է ֆինանսական շեմին, ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունը ունի նաև սոցիալական հարցեր և բոլոր խելացի ուսանողները չեն, որոնք ֆինանսապես պատրաստ են մտնել այդ մեծ բեռի մեջ իրենց ընտանեկան հարցերով։ Ինչ վերաբերում է որակականի, քանի որ Երևանի պետական բժշկական համալսարանը ունի արդինատուրա և դասավանդում են բավականին պատրաստված պրոֆեսորը, դասախոսական անձնակազմ և ունենք հզոր կլինիկական բազաներ, չեմ կարծում, որ մենք ունեցել ենք երբևիցե որակական խնդիր կամ կունենանք։ Միանշանակ, ֆինանսը այստեղ դեր չի խաղում, քանի որ ֆինանսական շեմը իջացնելով, դա իջացնում ենք ուսանողների դիմելության հարցը, իսկ ինչ վերաբերում է պրոֆեսորա դասախոսական անձնակազմին, ֆինանսը որից է դեր չի երբևիցե ունեցել, ուսանող կրթելուն, մասնագետ պատրաստելուն այդ հարցերում։ Հարցը, ներողություն, հարցը հասկանալի է, ինչ վերաբերում է այլ կազմակերպություններին, որոնք նաև ունեն պրոֆեսորա դասախոսական անձնակազմ և զբաղում են բժիշկներ կրթելով նավանդ արդինատուրայում, կարծում եմ լիցենզավորում իրականացվում է կրթության գիտության նախարարության կողմից և վերահսկում է առողջապահության նախարարության կողմից, չեմ կարծում, որ որից է մի բժիշկ կթերանա իր ապագա կոլեգային շատ լավ պատրաստելու։ Ինչ վերաբերում է հիմնական մայր բուհին, որը որ նաև իրականացնում է այդ աշխատանքը, ես կարող եմ նշել բարձր որակը, բժշկական համալսարանի արդինատուրա ավարտող ուսանողների հետ կապված, և մենք հիմնականում մեր բազայում, մեր աշխատանքի մեջ աշխատում ենք ընտրել այն ուսանողներին, որոնք հենց Երևանի պետական բժշկական համալսարանի բազայում են ավարտել։ Շնորհակալություն հարցի համար, Միխայել Յոսիֆիչ, կարծում եմ մեր հիմնական աշխատանքը պետք է ուղղված լինի առաջնահերթ
ուսանողներին ճիշտ ճանապարհ, ճիշտ ուղի, ճիշտ կրթություն իրականացնելու եւ ճանապարհ ցտալու ուղղությամբ, իսկ ուսանողների հետ առանց հանդիպելու դա իրականում հնարավոր չէ։ Ես նոր մարզաշինական կենտրոնում բավականին մեծ աշխատանք եմ կատարել այդ ուղությամբ եւ ուսանողների համար նոր մարզաշինական կենտրոնի դռները միշտ բաց են եղել եւ սիրով հանդիպում ենք, քննարկում ենք իրենց հարցերը։ Դա կարծում եմ հենց հիմնական աշխատանքներից մեկն է, որ պիտի ռեգուլյար իրականացվի։ Thank you.
Gracias.
երկրներ պարտավորից են ստացել գլանոր, ներկայացնել նրա առաջարկությունները, տարածի ինչ կարող է դիտել դիմակալության ուժողությունը սպասարկումը կազմակերպելու համար։ Իսկ ասած մենք շատ բանային ներկայացնել, համաշխարհային բանկի ծրագրերը չեն ստացել, երկու կուրսով սինակներ ստացան, և ազատ դիմակի առաջարկում, որի շնորհիվ ասած մենք կներկայացնենք, ասենք ինչի համար, որտեղ ազատ դիմակ ներկայացնել է։ Ուղղակի սա հիմնականության, մեծ գերմանացի համար 1200 մասին չէ խոսքը, եթե չեմ սխալվում, 1000-ից ավել հիմա մեջ ծանցավ է չեք մենք օգտագործում։
հարավարության ծառայության համար նախատեսված դժվարանները ստիպաչենք մենք օրինակ մենք այս շենքերը որի
քանիստեր եղել, այն մասնակիցներ եւ բանակցություններ բարձր եկել նվազած համերաբերյալ, որոնք հնարավորած հրաժարվել են, իսկ կոնսենտրացիա աշխատող հաղորդ առաջացա, բանակը կոնսենտրանալը բարձրացնել են, որ հնարավոր է, որ դարձնի բանակի ուղղուց չնեմ չփաճել։ Ուզում եմ ասել, որ բանակը ոչ որ դեր չէ, որպես 25 է։ Ապոցելի սրտարանքով ապոցել կանաշվել նոցենքով։ Հրարգանդի պայմանակին եմ ենք էլ եմ չկանքի պայմանակի։ Ձեր ապարձությունը, որպեսի մենք առողանանք, որ եմ 1500 բալովը հրատակ գնում իրականացին ենք, իշոնքենի ձրվել ենք, մյուս 2420 բալովը, որից հայտարեք մացույթ գրանաշվան հնասան։ Միակ մասնակից չի եղել, մի քանի մասնակիցներ են ապահով ճանաչվել ապահովսերին, որը ըստ իր բանավոր արտահայտման հրաժարվում է պայմանագրի ներկել, այլ մասնակիցների հետ իրականացվել է բանակցություններ կնիչեցման վերաբերյալ, նրանք ինքն էին բարձրացնել, բոլորը վերջնական նշանակ։ Պայմանները դուրս, ասում արդյունքը կարող է ավելի շատ
մարդկային հաստատելի ապահովությունների ցանկը ի՞նչ ասած իրան բարեկամ չէր։ Ներուժը դες պայմանագրում է ստանդարտների մասին։ Ոչ պայման չի եղել ինքը դիմելը ցանկին հաստատել ապահովը ճանաչել հիմա պայմանների փոփոխությունը որը օրենքով սահմանված է։ Այնացել ես կողմ եմ, որ գիտին փոչարանի առաջարկած տարբերակով առաջարկում։
դեմ չէ։ Շատ խորհրդանանք երեսպեկտական մարդ։ Հարգալուսը պարտական ֆորմատը բաժակի քորեացի հաշվապահությունը ավտոմատային եթե բաժակի մեջ է քնվել, ավելի ճիշտ է։ Ժամանակով մոնոս քարիերի ժամանակ երկրը ուսերին ականնած լինելով, շահարկելով, առավելևս անշնորհակալ
գնացել մեր մայր բուհուն։ Դուք գտնվում եք Էմի Գաբրելյան սրահում, որը որ վերջին մեկ տարվա մեջ մեր շրջանավարտների հովանավորությամբ մենք կարողացել ենք վերանորոգել, և այս դահլիճը, որտեղ որ վերջին 8 տարիների ընթացքում կերտվել են բժշկական սերունդներ, կարողացել են ապահովել առողջապահության ամբողջ ճակատը, և այսօր էլ կռիվ տվողները ևս անցել են այս դահլիճով։ Դուք հոգս եք տանել մի համալսարանի մասին, որը ունի 100 տարվա պատմություն։ Հոգս եք տանել մի համալսարանի վերաբերյալ, որի շրջանավարտները այսօր տվով 8000 աշխատում են 40-ի երկրներում։ Բոլոր ուղական համակարգի մեր արտասահմանցի ուսանողները իրար հետ դասվում են մոտավորապես 40%-ից ավել միայն այս ուղի արտասահմանցի սովորողները։ Երբևէ բժշկական համալսարանում այդքան արտասահմանցի ուսանող չեն եղել, ինչքան այսօր սովորում են շուրջ 1820, մենք պլանավորում էինք այդ թիվը հասցնել մինչև 2000-ի 32 երկրներից, որից մեկը Շրիլանկան այս տարի հավանությունը տվեց, իսկ Հնդկաստանը նորից սկսել է ավանդական գործընթաց բժշկական կրթության հետ կապված, աշխարհի առմելով այն բազմաթիվ ընտրինները, որոնք որ մեր երկրում զարգացած են բժշկական կրթության հետ կապված, նաև մասնավոր սեկտորը։ Կրթության հետ կապված աշխարհի առմելով հետբուհական, շարունակական կրթության ընտրինները, ես կուզենայի, որ առաջին իսկ գլոբալ առումով ընտրություններից հետո նաև ազդարարվել այս մեծ վեկտորային ընտրինների շուրջ։ Անշուշտ շատ կարևոր հարց է սատուրոմետրների գինը, առավելևս որ մենք 2000 ստացել ենք որպես բարեգործություն այս դժվարին պահին, որպես մարդասիրական օգնություն։ Ասեմ, որ մենք մարտի 15-ից և կատարեցինք 10-ը դիվերսիֆիկացիայի ենթարկեցինք մեր բոլոր կլինիկական հզորությունները և կարողացանք ապահովել շուրջ 700-ից ավել միայն գործավոր վերահիվանդների ընդունելություն, անկան չունենալով լոգիստիկ թույլատրություններ։ Ուզեց է ուշադրությունը սևեռել այն փաստին, որ դուք հոգս եք տանել մի համալսարանի վերաբերյալ, որը մարդ ամսից ունեցել է մեկ շաբաթվա, իսկ օրեր են ուղել, երբ որ ունեցել ենք մեկ օրվա տվածքի պաշար, երբ 30-ից ավել շտապողության մեքենաներ են եկել միայն առաջին համալսարանական հիվանդանոց, ես չեմ ասում Մուրացյան, չեմ ասում Միկայելյան, Զինվորի կենտրոն, և մենք կարողացել ենք օրենքի շրջանակներում, հաշվի առեք, որ մենք աշխատել ենք էլեկտրոնային միկրոսկոպների ներքո և բազմաթիվ նամակներ, ստուգումներ այս ընթացքում, անգամ մեր պալատային ծառայությունը, որը որ շատ մեծ ուշադրության կենտրոնում է, որ ուղղակի գոյություն չունի, եղել է իրավաբանների ուշադրության կենտրոնում, հաշվի առնելով մեր գործընկերների նամակագրությունը իրավաբաններին ստուգման հետ կապված։ Ես կուզեի ձեր ուշադրությունը սևեռել, որ դուք գտնում եք մի համալսարանում, որ որը իր ցիտման ինդեքսը գիտական ասպարեզում, վերջի 21 տարիների ընթացքում մինչև 17 դիմ ունեցել է 213, և վերջի 3 տարիների ընթացքում միայն այն բարեփոխման հետ կապված, որը գամային հարկանիշներով կարողացանք մենք հասկացնել, մասնավորապես ոսկրումը ազդեցություն գործող ունեցող հանդեսների վերաբերյալ 213 դարձ 814։ Դուք գտնում եք մի համալսարանում, որտեղ որ 3 կլինիկական բազաներում շուրջ 40,000 հոսպիտալ դեպքեր են լինում։ Եվ մի համալսարան, որ վերջին 1 տարի մեջ 300 աշխատատեղ բացեց 258,000 միջին աշխատավարձով։ Մի համալսարանում, որը որ 150 գնման գործընթաց է անցկացնում ծայրահեղ թափանցիկ մթնոլորտում, բայց այնուամենայնիվ այդ տվում է պարբերաբար շահարկումների դաշտում։ Ես կարող էի շատ ավելի երկար պատմել համալսարանի հաջողություններից, բայց ես կուզեի ձեր ուշադրությունը սևեռել խնդիրների վրա։ Համալսարանը ունի լրջագույն մարտահրավեր COVID-ով պայմանավորված մեր հիմնական արտահանման, կրթություն արտահանման գործընթացի ոչնչով տամիզացող լոգիստիկ խնդիրները, մասնավորապես մեր արտասահմանցի ուսանողների այցելությունը Հայաստան, որը սեպտեմբերի 1-ից պետք է կազմակերպվի, և ես օրավարության ես խոսել եմ կրթության նախարարի հետ, ընտրելով իրենց աջակցությունն ու զորակցությունը մեր կազմակերպված աշխատանքներին, գիտեք, որ բժշկական կրթությունը երբևէ չի եղել եռաբար, դա
աննախադեպ մի իրավիճակ է, որը օրենքի ընդացքում կարողացավ համալսարանը լուծել, աշխարհում չկա, գրեթե չկա հերթական իշխական կրթություն։ Մենք կարողացանք այդ մարտահրավերը պատող ընդունել, ավարտացնել եւ այս տարի մեծ ծրագիր ունեցանք ընդունելության։ Սա նաեւ կապված է երկրում բժշկի կարգավիճակը դերը եւ դերը առավելովս այս իրավիճակում ընդգծելով։ Մենք սեպտեմբերի 1-ին կարող ունենանք քննիք արտասահմանցի ուսանողների ուղղակի ֆիզիկապես Հայաստան անհնարին գալու հետ կապված։ Բաշխելով այդ ամենը մենք փորձել ենք սեպտեմբեր ամսվա հետ կապված որոշ լոգիստիկ փոփոխություններ անել եւ ես այսօր մեկնելի օրդինիստի պետք է զեկուցեմ մեր մոտեցումների մասին, ինչպիսի մոտեցումներ ենք անել, որ 8000 ուսանողներ զանգվածային կուտակումներ չունենան միջանցքներում, դասասենյակներում, համասարանական տարածքներում եւ ինչպիսի մոտեցումներով են կարողացել կազմակերպել ամբողջ լոգիստիկ դաշտությունական պրոցեսի եւ կլինիկական դիտական աշխատանքները։ Նաեւ դրոցում դիտեք, որ մեր ոքսինը հասնած նաեւ Հերազի միջնակարգ դրոց, որը մեծ համբավում է երկրում եւ մեծ ռիսկով է ներդրում։ Այնուամենայնիվ, ես ցույց եմ այսօր հոգաբարձրին պարոն Ադամսին, որ ուղի պարտականությունները կատարի եւ իրականացնի աջակցություն ոքս ռեսնի վրա միջազգային դաշտում մեր ուսանողներին, կարողանալով ապահովել նրանց ոչնչով հնարավորությունը մուտքի իհարկե պահպանելու բոլոր մեր համաճարակաբանական գործընթացները, որին մասնակից են նաև իշխական համասարանի ակադեմիական հարթակի աշխատողները առողջապահության նախարարության հետ այս վերջին մի քանի ամիսների ընթացքում ակտիվ ներգրավվածներով այդ պրոցեսների մեջ եւ սեպտեմբերի 15-ից հետո եթե չհաջողվի այդ ուսանողների մուտքը Հայաստան, նրանց համար կազմակերպել հարկերի համարելով նրանց բացակայությունը փոստմաժորային լրացումներ օնլայն եւ հեռավար կարգով եւ շաբաթ իրակերպելը սիմուլյացիոն կենտրոններով հնդրությունները նրանց դրկելու եւ իհարկե տեսական մյուս դրամատելու։ Ես կաշխատեմ շատ զբաղեցնել դե ժամանակը, ես հասկանում եմ, որ շատ երկար չեն կարող այսօր քննարկել, սակայն տարեկան զեկույցի ժամանակ եւ ռեկտորը զեկույցը կազմակերպում հունվարացի նախորդ տարվա վերաբերյալ ես հանգամանալից կուզենամ վերլուծել այն բոլոր հաջողությունները, որոնք 20 թվականին մենք ունեցանք, այն բոլոր խնդիրները եւ հեղինակներին այդ խնդիրների, որոնք մենք ապահ կարողացանք հաղթահարել, բայց այնուամենայնիվ ճշգրիտական համասարանը ունի պոզիտիվի մեջ մնում է իր դռները բաց բոլորի համար, ով կարիք ունի եւ հարգանք է տածում այս մայր ծրագրի նկատմամբ։ Եվ իհարկե ես մեկ անգամ ուզում եմ ձեր բոլորի մուտքը բարի ասեմ, գիտական խորհրդյան, պրոֆեսոր դասախոսական եւ ուսանողության անունից, որի մանդատ անշուշտ ես ունեմ, եւ ընտրում եմ ձեզ դիտել ծայրը կարծողական, պատրաստական։ Մենք լինելու ենք մաքսիմալ տարածիկ, մենք լինելու ենք մաքսիմալ հասանելի։ Հաշվառել որ իշխական համասարանը սա միայն կրթական օջախ չի, սա վերջակույտ իշխական օգնության օպերատոր ամիսացող եւ սոցիալական ծրագրեր իրականացնող դրջագույն կառույց է։ Նորավորում եմ ձեզ այսօրվա կապակցությամբ, նորավորում եմ մեր նորոգի նախագահին եւ քարտուղարին եւ ցանկանում եմ արգասիտներով, դրական լիցքերով, շփիտներով լի հոգաբարձրերի, որ դերին իստեղ շնորհակալություն։ Շնորհակալություն։